Փառք Աստծուն, օրհնյալ լինի Տերը։ Այսօրվա թեման, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել. Չարի առջև դուռ մի բացիր։ Ուրեմն մենք տեսնում ենք մեր իրականության մեջ, մեր կյանքում, մեր շրջապատում նաև Սուրբ գրքից նմանատիպ բաներ, որ տեսնում ենք մարդիկ, որոնց վրա ազդեցություն կա։ Այսինքն իրենց ինչպես է դա երևում, իրենց տարօրինակ պահվածքով, վախերի մեջ գտնվելով, ասենց ասած, ինչ որ աչքին տեսիլքներ, երևույթներ տեսնելով, տարօրինակ բնավորությունով, վարքագծով, որերում էս, ասենց ասած, ուշադրություն ենք դարձում, հասկանում ենք, սովորական օրինակ անհավատ կամ մեղավոր մարդու կեցվածք ու պահված չի, դա դրանից էլ դուրս տարօրինակ մի բան է։ Եվ կարելի ասել մարդիկ էլ ինչ որտեղ շատ ժամանակ հասկացել են, որ մի չար բան կա, չար ազդեցություն կա այս մարդկանց վրա, այսպես է։ Եվ բայց հետաքրքիր է, որ դա տեսնում ենք ոչ բոլոր մարդկանց մոտ է, ոմանց մոտ է, չէ, այդպես է։ Հասկանում ենք մի բան, որ այնպես չի մարդը, եթե մեղավոր է օրինակի համար, ուրեմն անպայման այդ ազդեցությունը կա իր վրա, այդ նկատի ունենք այդ ձևի կդրսևորվի։ Չէ, տեսնում ենք շատ մարդիկ մեղավոր լինելով հանդերձ, ոնց որ ասած, կարողանում են իրենց կեցվածքը, խոսքը պահել ու սովորական բնույթ է, այդ տարօրինակության, ասենց դրսևորում չի լինում։ Մի բան ենք հասկանում, որ ինչ որ բան է կատարվել այս մարդկանց կյանքում, որ սա նրանց կյանքում տեղ է գտել։ Ոնց որ ասած, դուռ է բացվել իրենց կյանքում չարի համար, եւ նա իրավունք է ստացել, հնարավորություն է ստացել նրանց վրա ազդի։ Եվ չարի ազդեցությունը չար հետևանք է թողնում։ Մարդիկ ինչպես ասացինք, վատ բնավորության, տարօրինակ վարքագծի, անգամ գիտակցության կորուստի հասնելու աշճան տենց վարքագծի տեր են դառնում, այսպես է։ Մարդիկ էլ կա տեսնում ենք հոգեբուժարանումն են, որտեղ ընդհանրապես նրանց խելքը իրաց գլուխը չի գալիս, այսինքն նրանք մշտապես դևերի ազդեցության տակ են, դևերը նրանց առաջնորդում են եւ վտանգավոր են միջավայրի համար, առանձնացված են իբր թե բուժելու համար, բայց դրա արմատը հոգեվոր է, դա բուժում չունի։ Դա, այսինքն ֆիզիկական միջոցներով ճիշտ արտահայտվեմ, այսպես ֆիզիկական միջոցներով դա չի բուժվում, որովհետեւ պատճառը, սկիզբը հոգեվոր է։ Ասենց ասած հոգեվոր աշխարհից եկող բան է։ Եթե կկարգավորվի այդ հարցը, նոր կկարգավորվի նրա կյանքը։ Չի կարգավորվի, այդպես էլ կմնա։ Բայց նորից եմ ասում, ինչ է պատահել, էս էլ կարելի ասել, ինչ է եղել, որ այս մարդու կյանքում այս բանը առաջացել է, դուռ է բացվել չարի համար։ Նաև հասկանում ենք մի բան, որ եթե, ասենց ասած, չարի մտադրությանն ենք տայում նրա ցանկությանը, կամքին, ինքը ամբողջ մարդկությանը կուզեր հենց այդ, ասենց ասած, գժվցներ, կոպիտ ասած, այդպիսի տարօրինակ սարքեր, որտեվ նա ոչ միայն տարօրինակ է սարքում վարքագծով, այլ նրա ամենակարևոր գործերից մեկը սա է, որ մարդու սրտի մեջ բերդեր կառուցի, որ Քրիստոսի փրկության լույսը, ավետարանային լույսը մարդու սրտի մեջ չթափանցի։ Այդպիսի մարդիկ եմ տեսել, որ խոսել եմ, ես վերջերս մեկ հետ խոսեցի, կատաղեց, փրփրեց, թողեց գնաց, ասի, բայց ինչ վատ բան է, էլի Քրիստոսի անուն տվեցի։ Հասկանում ես, չարը իր մեջ, ասենց ասած, որոշակի տեղ ունի եւ չարը անհանգստացավ այդ զրույցից խոսակցությունից եւ էսի ազդված դրանից առաջնորդված անարգեց, անպատվեց ու թողեց հեռացավ։ Ես զարմացա, բայց հասկացա, որ սա է։ Այսինքն միտք է փակում, խփում է մտքերին, որպեսզի նրանց մեջ Քրիստոսի ավետարանի լույսը չընկնի եւ նրանք փրկության չգան, իրաց ձեռից չազատվեն։ Այսպես։ Եվ որքան մեծ իր իշխանությունը մարդու համար, իսկ դա նա միշտ ձգտել է, հենց առաջի մարդուց սկսած նա ձգտել է իշխանություն ունենալ մարդու վրա։ Չեմ ասում նրա գլխավոր նպատակը դա է, նրա գլխավոր նպատակը Աստծո նման երկրպագվել է չարի, մենք գիտենք, Սուրբ Գիրքն է բացահայտում։ Եվ
Աստծո պատկերով ստեղծված մարդկանց վրա իշխանությունը իր նպատակներից մեկն է։ Այսպես է։ Եվ բնականաբար, եթե նա չի հասնում ոմանց կյանքում դրան, նշանակում է կա որոշակի արգելք իր համար, որ ամեն մարդու կյանքում չի կարող հասնի դրան, որ տիրի նրանց սրտին, մտքին, բնավորության, էությանը, ղեկավարի, այսպես ասած, եւ այդպիսի դրսերումներով հանդես գալ, վախեր բերի, սարսափնել, տարբեր, ինչպես ասենք, երևույթներ։ Հիմա եւ հասկացում է, սահման կա, ոչ թե ինքը չի ուզում անցնի, իրան թողեր կանցներ, բայց հասկանում է սահման կա, որ արգելված է, ինքը չի կարողանում։ Եվ նաեւ սա է հասկացում, այն մարդիկ, ում կյանքում սա դրսևորվում է, ուրեմն նրանք դուռ են բացել, առիթ են տվել, մի բան են արել, որ այդ սահմանները քանդվել են։ Աստծո խոսքը ներկայացնում է մի բան, որ եթե այդ գործողությունը մարդը կատարում է, դուռ է բացում չարի առաջին։ Եվ այդ չարի պիղծ ազդեցությունը զորանում է իր վրա։ Դա ինչն է, դա ասենց ասած գուշակներին, կախարդներին, հմայողներին, վհուկներին դիմելն է։ Այսինքն մարդիկ, որոնք Սուրբ Գիրքը ներկայացնում է որպես չարի ծառաներ, սատանայի մարդիկ ծառաներ, որոնց աշխատանքը էս է, որպեսզի ոչ թե մարդկանց օգնեն մի բան հասկանալու, իմանալու, անցյալից, ապագայից, ինչպես որ իրենք են իրենց ներկայացնում։ Իրանց ծառայությունը էս է, գուցե իրանք փող աշխատելու օրինակի համար նպատակ ունեն, բայց չարը, որ իրենց օգտագործում է, էս նպատակն ունի։ Իր ծառայից օգտվողների կյանքում դուռ բացվի իր համար, այսինքն չարի համար։ Սա է իր նպատակը։ Թող այդ վհուկը կախարդը հարստանա, օրինակ այդ ասենց ասած գործով, հեղինակություն ձեռք բերի, բայց այնպես չի, որ եթե նա օգտագործում է չարից, չարը այդ նպատակ ունի, բերեմ սրան հարստացնեմ։ Չէ, նրա միջոցով գործ է կատարում, որ պատճառ է դառնում օգտվողները չարի ձեռք են գնեն։ Եվ շատ մարդիկ են ինձ հետ կիսվել, մեկ երկուս չէ, որ երբ որ ըտեսների մոտ են գնացել, նրանց են դիմել, իրենց կյանքում սկսել են, ասենց ասած, բան անել, տեղ գտնել այնպիսի երևույթներ, որ մինչև այդ չեն ունեցել ու վատ։ Եվ Սուրբ Գիրքն էլ այսպես ասում ու ներկայացնում, ես կուզեմ հիշեցնեմ Ղևտացիների թղթից 19-րդ գլուխ 31-րդ խոսքը, ասում է. «Վհուկներին մի նայեք եւ հմայողներին մի հարցրեք, որ նրանցով չպղծվեք, ես եմ Տերը ձեր Աստվածը»։ Տեսնում եք, պատվեր կա, հրաման կա, վհուկներին, հմայողներին, այդ կարգի գործեր անողներին, կախարդներ, էքստրասենսեր, գուշակներ, սրանք բոլորը այդ կարգի գործ անողներ են։ Սրանք բոլորը չարի ծառաներ են, թեկուզ շատերը իրանց ձեռքը Աստվածաշունչ կվերցնեն, խաչ կդնեն իրանց գործողությունների ժամանակ, հայր մեր կասեն անգամ, բայց միևնույն է դրանով մարդը պիտի չխաբվի։ Ասում է, պտուղը ծառը պտղից է ճանաչվում, իր պտուղից է երևում այդ ինչը։ Այսպես է։ Եվ ասում, որպեսզի ինչ անեք, չպղծվեք։ Այսինքն նրանց դիմողները, նրանց նայողները, ինչպես է այստեղ խոսվեց, նրանցից օգտվողները պղծվում են։ Նրանց վրա եղած պղծությունից իրանց վրա է անցնում։ Նրանք ոչ միայն մեղանչում են այս գործողությունը կատարելով, դիմողները, օգտվողները, այլ նաև նրանց վրա գալիս է, ասենց ասած, այն ազդեցությունը եւ այն հոգին, որ գործում է այդ վհուկի, այդ կախարդի վրա։ Որովհետեւ ասենց կարելի ասել, չարի ծառային ընդունողը չարին է ընդունում։ Դա լավ իմացեք։ Եվ եթե ընդունում է, դուռ է բացվում։ Առիթ է ստեղծում, որպեսզի ինքը գործի այդ մարդու կյանքում։ Եվ պատահական չի, նորից եմ ասում, մարդիկ գալիս են վախերով բռնված, սարսափներով, աչքերին բան է երևում, կամ պիղծ ցանկություններով, մտքերով, կամ իրանց տան մեջ անախորժություն ու խառնաշփոթ է կատարվում։ Այսենց։ Դրանցից հետո շատ եմ տեսել, որ մարդիկ խնդրում են, որ օգնենք իրենց։ Բայց նաև ուշադրություն դարձեք, պարտադիր չի, որ օրինակ դա լինի քո գնալով, այսպես ասեմ, նաև մարդը կարող է ինքը անձամբ այդպիսի գործեր կատարի, այսօրվա վիճակով մի, ասենց ասած, վտանգավոր խաբեություն կա, որ շատ վտանգավոր է, ինչի առումով վտանգավոր, որովհետև վտանգը ներկայացված է որպես
Քրիստոսի կողմից քրիստոնեական ինչ արողակարգ եւ թույլատրելի է համարվում։ Այսօր մեր երկրի մեջ տոներ ու տոնակատարություններ կան, որոնք համարվում են քրիստոնեական, բայց իրականության մեջ դրանք հեթանոսական են եւ դրա մեջ լիքը կռապաշտություն ու կախարդություններ կան։ Մարդիկ գնում են կրակի վրայով թռնում են օրինակի համար։ Եվ իրանք մտածում են ոչ թե ուղակի որ Տերը ընդ ձեզ, ինչպես որ իբր թե ներկայացնում են սարքե, ասես դզեպ չսարքել են, այլ ես հիշում եմ, այն երեխա վախտը մերոնք անում են, թող այս կրակը մեր չորուցավը տանի, հիվանդությունները տանի, այս մոխիրը լցնում են ինչ-որտեղ թող էս իմ օրհնության ու էս ինչի հաջողության պատճառ դառնա եւ այլ, այս լրիվ կախարդություններ են սրանք։ Բայց դա քրիստոնեական տոնի անվան տակ է։ Եվ անգամ սրան մասնակցել քրիստոնյան մտածելով դե քրիստոնեական տոն եմ կատարում։ Բայց լավ իմացեք, ցանկացած հեթանոսական տոն, հեթանոսական արողակարգ դևերի հետ հաղորդություն է։ Որովհետև ցանկացած այդպիսի արողակարգի ետևում կանգնած են դևերը, պիղծ ոգիները։ Հեթանոսական տոներին մասնակցողները դևերի հաղորդություն են ունենում եւ հնարավոր չի չպղծվեն։ Ու պատական չի, որ այդպիսիները, որ խոսում ես, հենց այդպիսիների հետ եղել է խոսք եմ լսել իրանց գիրքն եմ կարդացել, ատում են Տիրոջը ու չեն ծածկում, որ ատում են Տիրոջը, որովհետև դևն է առաջնորդում, ո՞նց կարող է չատեն։ Տեր Հիսուսին ատում են։ Այսինքն մարդը սրանից էլ կարա բացվի, ժողովուրդ ջան։ Ինքն է կատարում այդ բանը։ Կամ տարբեր տեսակ ուրիշ ձևի մեր այս պապենական, այսպես կոչված ճակերտավոր ավանդույթներից եկած, չէ՞, հացի հետ կապված, նալի հետ կապված, փշի հետ կապված, սրանք էլ են կախարդություններ, որ դու ուզում ես դրանցով ինչ-որ մի բանի հասնես։ Սրանք դետալներ են, որ չարն է դրել, լավ իմացեք։ Գուցե դու արդեն մարդու չես դինում, ով մարդ, ասենց ասեմ, գուցե այդ մարդը չարի ծառային չի դիմում, բայց չարի դրած դետալներից է օգտվում, հասկանում եք սա։ Օգտվեցիր իմ դետալից, վերջ, ինձ պարտական ես ասում չարի, ես իրավունք ստացա, բախես օգտվում, բախես դիմում, մարդը փուշակախում, որ հաջողություն լինի, նալախփում չէ, ավելի ճիշտ փուշակախում, որ մարդկանց աշկը ծակի, կարծես թե չար ցանկացողների, ապսեակոտրում կամ մի բան անում, որ չարը խափանվի, գիտեք, ու հազար ձևի sense լիքը բաներ, չէ, սրանք ոչ թե հացն է չարից, ոչ թե ափսեն է չարից, չէ, հացը մեր ստեղծած հացն է, ափսեն էլ ինչ-որ մեկը բան արել է, արտադրել է, չէ, բայց այս էդի օգտագործել այդ նպատակի համար, էսի չարն է մտցրել ժողովրդի մեջ։ Եվ անգամ ես ձեզ ասեմ, նշաններ ա տվել, որ հաստատի դա, որ չասեն, այ ստից բան է։ Դրա համար իրոք մարդը պիտի զգուշ լինի, մանավանդ նորից եմ ասում, քրիստոնեական տոների անվան տակ շատ վտանգավոր բաներ ա կատարվում։ Այսպես է, եւ կուզեմ կարդամ ես ձեզ համար երկրորդ Օրինաց 18:9-14-ը, երբ որ քո Տեր Աստվածը քեզ քո տված երկիրը մտնես, այն ազգերի գարշելի գործերի պես անել չսովորես։ Ձեր մեջ չգտնվի իր տղային կամ աղջկան կրակից անցկացնող, դյուցությունով դյութող, գուշակող եւ հմայող կամ հավահարց, նաեւ կախարդ կամ վհուկ, կամ նշանագետ, կամ մեռելահարցուկ, որովհետև բոլոր այս բաները անողը Տիրոջ առաջին գարշելի է, եւ այս գարշելի բաների պատճառով քո Տեր Աստվածը հալածում է նրանց քո առաջիցը։ Այսքանը։ Եվ ասում է քո Տեր Աստծո առաջին կատարյալ լինես, եւ շարունակ կարդամ 14-ն, որովհետև այն ազգերը, որոնց դու կտիրես, գուշակների եւ դյութիչներին էին լսում, բայց քեզ քո Տեր Աստվածը այսպես անելու հրաման չի տալիս։ Հատուկ զգուշացնում է, այն երկիրը, որ մտնես, այդ ազգերի մեջ էդի տարածված է, այդ ազգերի այդ կեղտոտությունները չվերցնես։ Ասում իրանք հմայողների, դյութիչները այդ էքստրասենսերն են, էլի այսօրվա։ Դյութել, այսինքն ոնց որ ասած հմայել, կախարդել, անջատել։ Շատ հաճախ մարդը ոչ թե ինքն է գնում կախարդների մոտ, նրանց այդ պղծությունից օգտվելու, այլ նրանք են գալիս մեր տուն։ Իհարկե կարող է մեկ ասել, օրինակ համար իմ տուն չեն եկել։ Եկել են, կամ վռնդել ես, կամ էլ ընդունել ես։ Գիտեք ոնց։
Այդ զանգվածային լրատվական միջոցները, հեռուստատեսություն կլինի, ինտերնետ կլինի, թերթեր, լրագրեր, գրականություն կլինի, որ այդ կարգի, այդպիսի թեմաներ են շոշափում։ Իսկ հիմա դու գիտեք, լիքն է։ Այդ նշանակում է եկել է քոտուն։ Այդ կախարդությունները ուզում են մտնի քոտուն։ Եթե դու քո երեխեն հոժարվեցիր, համաձայնվեցիր աշկ տալ, հետաքրքրվել, զբաղվել դրանով, մեկը կարող ասի ինչ եմ արել, որ աշկ եմ տվել։ Բայց էլի եմ ասում, լիքը դեպքեր։ Մարդը գալիս ասում է, մեր երեխու վրա այս ազդեցությունը կա, մեր ընտանիքում սենց հարց կա։ Վերջապես էսի այն հարցն է, որ առանց իմանալու, առանց ապաշխարության չես կարող իր համար աղոթքանել օգնել։ Դու հետաքրքրում ես, լավ, ի՞նչ է պատահել։ Սենց բան եղել, անես բան եղել, մեկը նայում է շատ ժամանակ ինչ որ մուլտերից, ինչ որ կինոներից հետո, ինչ որ հեռուստահաղորդումներից հետո, որտեղ գուշակություն ու կախարդություն է ներկայացված, ինչ որ գրականությունից ընթերցելուց հետո, այս ազդեցությունը եկել է իրանց վրա։ Այսինքն եկել է իրանց տուն, իրանք ընդունել են, հասկանում եք սա, պարտադիր չի մարդը գա։ Իրա գործն է ցուցադրվում, ներկայացվում։ Ով որ հետաքրքրվեց, հոժարվեց, աշկ տվեց, ցանկացավ, հիշեք, Տիրոջ խոսքը ասում է սրտով ցանկանալը համարժեք է, հավասարազոր է անելուն։ Եվ եթե հոգևոր լինես, հավատացյալ ես լինես, եթե դու այս քայլը կատարում ես, նորից եմ ասում, սա էդի կապ չունի, քեզ չի պահելու էդի։ Այլ բան է, երբ որ ուրիշը քո նկատմամբ կուզի կախարդություն անի, այն որ ասում են աչքով տա, անեցքանի, ես չգիտեմ, թուղթուգիր անի, դրանք չի ազդի, որովհետև քրիստոնյա ես։ Լկարտացեք թվոց 23:23-ը, երբ որ բերեցին, որ բանին Իսրայելին անիծել տան եւ կախարդություն անեն Իսրայելի վրա, որ յանը մի բան լինի, չկարողանար իրանք իրանց գործը կատարեն Իսրայելը, եւ խոսքը այսպես հնչեց եւ անողի կողմից ասեց Հակոբի վրա կախարդություն չի անցնում։ Այսինքն ուրիշի վրա կարող է անցնի, բայց Հակոբի վրա չի անցնի։ Բայց երբ որ ուն վրա որ անում են, նա Աստծուն ընտրած մարդ է, ասենց ասեմ, եւ դրա հետ ոչ ընդունում է, ոչ հոժարվում է, ոչ հավանում է, մերժած ունի։ Այո, չի անցնի։ Աստված մեր Տերն ու Պաշտպանն է, փառք Աստծուն։ Բայց եթե ես իմ ունենա թեկուս քրիստոնյա եմ, բայց մասնակիցը եմ այդ բաներին, աշկ տամ, անցնելու է։ Անկամ երբ որ ձեր երեխեքին մի տեղ եք ուղարկում, էլ զգուշ եղեք։ Դուք չգիտեք, այնտեղ ինչ կնայել կտան, ինչ բան կանեն, կամ շատ ժամանակ մարդիկ այսպես ծնողներ ում որ բերում եմ օրինակ, իրանց երեխուն սիրող ծնող չեն, եթե գիտեն այդ ճշմարտությունը անում են։ Ինչ են անում։ Այնքան որ սուս մնա երեխեն, կոմպյուտերը դնում են դեմը, որտեղ ուզես մտի մենակ թե սուս մնա, ձենը չհելնի։ Մեզ համար խնդրեմ չստեղծեց։ Երեխան էլ երեխա է, խելքը չի ասնում։ Հետաքրքիր է շատ սարքել այդ մուլտերը կախարդական։ Իմը նայում ես մուլտ չկա, որ մեջը ասենց ասած այդ բանը ոչ երկրավոր էտեակները չլինեն, լրիվ է այդպիսին են։ Ինքն մտնում նայում է, ու վնասը գալիս է։ Համար պիտի հսկվի, ֆիլմեր են, հաղորդումներ են, նորից եմ ասում, սա էլ մի ճանապարհ է։ Դու չես այդում վհուկի կախարդի մեջ, կախարդությունն է գալիս քո տուն, կընդունես թե չես ընդունի։ Միացնում ես, տեսնում ես այդ ֆիլմն է, հարցը չի, որ հենց տեսար պղծվեցիր, չէ, հավանում ես, նայում ես, հետաքրքրվում ես, ուշադրություն դարձնում ես, այս է ընդունելության դուռը։ Ոչ թե ուղղակի պահի տակ տեսար։ Անձամբ Հիսուսը բանը, ասենք, Սատանան եկավ Հիսուսին փորձելու։ Հիսուսը տեսնում էր, օրինակ, անձամբ չարին, ու դրանից չբանարեց։ Իր համար ված չեղավ, չէ, բայց մերժեց, չէ, նրա բոլոր բերած առաջարկները։ Էդ էլ նրա կողմից առաջարկ է։ Այսօր շատ կախարդներ դարել են քարոզիչներ, քրիստոնեական եկեղեցու քարոզիչներ։ Ու շատ քարոզիչներ էլ, որ քրիստոնեական եկեղեցու իրոք քարոզիչներ են, դարել են կախարդներ, շամաններ։ Այսօր իրանց վարդապետություններին, որ նայում ես, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, ես կկարդամ այդ պահը, իրանց վարդապետությունները Քրիստոսի վարդապետությունները չեն։ Թեկուզ Քրիստոսի անուն կտան, փառք կտան, կմեծարեն իբր թե, բայց դրանք շատերը դիվական վարդապետություններ են։ Ես կուզեմ հիշեցնեմ այդ տեղը Սուրբ Գիրքից, որ Սուրբ Գիրքը զգուշացնում է, որ մանավանդ վերջի ժամանակներում դա շատանալու է, եւ երկրորդ, որ ասենք կոնկրետ ասեմ, օրինակ ինչ կան, այդպես ինչ վարդապետություններ կան, որոշի մասին կասեմ։ Ես կուզեմ կարդամ ձեզ համար ուրեմն
Առաջի Տիմոթեոսին գրած առաջի նամակը Պողոսի 4-րդ գլուխ 2-րդ խոսք։ Ասում է առաջինից կարգամ ավելի ճիշտ, երկրորդը չէ, հենց առաջի խոսնա կներեք։ Եվ հոգին հայտնապես ասում է, թե հետին ժամանակներում, այս ժամանակների մասն է հատկա խոսում, ոմանք հավատքից կհեռանան եւ մտիկ կտան մոլար ոգիների եւ դևերի վարդապետություններին, ստախոսությունների կեղծավորությամբ, որոնց խշմտանքը դաղված է։ Ուրեմն խոսում է նրա մասին, որ կա դիվական վարդապետություններ եւ վերջի ժամանակներում կլինեն մարդիկ, որ կփոխվեն, ճշմարտությունը կթողնեն, կսկսեն այդ դիվական վարդապետությունները լսել եւ կսկսեն այդ դիվական վարդապետությունները քարոզել։ Այսօր տեսնում եք շատ եկեղեցիների մեջ Հայաստանում դրսում հատկապես վարդապետություն կա, որ ընդունողները, եթե ձեռք են դնում իրանց վրա, իրանք ընկնում են։ Գիտակցությունները կորցնում ընկնում են։ Իբր թե օրհնություն։ Բայց սրա համար հատուկ եղել է խոսել ենք, չեմ ուզում ծանրանամ, սա Տիրոջ հոգուց չի, Սուրբ գրքում այտենց երևույթ չկա, այտենց ապրում չկա, այտենց դրսևորում չկա, այտենց փորձառություն չկա։ Եվ եթե նոր բան էլ լիներ, պիտի Սուրբ գրքում ասվեր, որ սենց նոր բան է լինելու։ Ինչպես օրինակ Սուրբ Հոգու մկրտությունը մինչև Քրիստոսի, ասենք, երկինք բարձրանալը Սուրբ Հոգու մկրտությունով ոչ մեկ չէ մկրտվել։ Բայց երբ որ կատարվեց, Պետրոս Առաքյալը հիշեցրեց, էսի այն Հովել մարգարության մեջ գրվածն է, որ կատարում է, բայց սենց բան չկա, մարդը անզգայանա։ Եվ եթե օրհնություն համարվի, հակառակ հիշեք, եթե այսօր մարդու հետ Աստված վարվում է, Աստծո ամբողջ գործունեության նպատակը էսա, որ մարդուն սթափ մտածող դարձնի, սթափ դարձնի, հասկացող դարձնի, գիտակից դարձնի, որ ինքը բարին ու չարը զանազանի, ինչ հիմա խառնել էր, սխալվում էր, չգիտեր, իմանա ճիշտ ընտրություն կատարի, ոչ թե գիտակցություն կորցնի։ Այդ գիտակցություն կորցնողը չարն է, դուք տենում եք, եթե մեկը շատ է չարից ազդված, տեսնում եք գիտակցություն գլխին չկա, ինքը իրեն չի ղեկավարում։ Անկամ ընկնում փրփռում են, դուք լավ գիտեք, գիտակցությունը կորցնում են։ Աստված դες բան չի անում։ Չկա տենց վարդապետություն, բայց այսօր լիքը եկեղեցիների մեջ ձեռ են դնում գցում են, խփում են, ընկնում են մարդիկ անբան անզգայացած։ Ովքեր տարիքով մեկիշ մեծ են, երևի կհիշեն Կաշպիրովսկուն։ Ինքը չէր ասում, որ ես Աստծուց եմ, ինքը ասում էր, որ ես օդի իշխանից եմ, իր բանն եմ, ասենք ինտերվյուն այդ հարցազրույցն եմ ես կարդացել, ասում էր օդի իշխանից եմ ես։ Այսօր գիրքը օդի իշխանին ասում է ով է, չէ՞։ Սատանան է, ինքը չէր բացարձակ տենց փագից բացում, ով հասկանա։ Եվ իր գործը տենց էր, եթե հիշում եք, իր բանը աշխատանքը այդպիսին էր։ Մարդկանց հենց ես տեսել իր բան այդ սեանսների ժամանակ, ասես կանգնում էր մարդկանց մոտ հրում էր մի շարք լիքը փռվում էին։ Ոչ թե ձև էին թափում, իրոք փռվում էին։ Բայց էստի ոչ թե ինչ որ Աստծո հոգու ազդեցությունն է, չարի ազդեցությունն է, նույն այսօր եկեղեցիների մեջ է մտած։ Դրա համար հետաքրքիր է Տիմոթեոսը Պողոսը Տիմոթեոսին որ գրում է, մի հետաքրքիր ձևով է, ասենք, խրատ տալիս։ Կուզեմ կարդամ օրինակ 2-րդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 13-14 խոսքը։ Բայց չար եւ խաբեբա մարդիկ առաջ կգնան չարության մեջ, մոլորեցնելով եւ մոլորվելով։ Բայց դու հաստատ կաց նրանցում, որ սովորեցիր եւ հավատացիր եւ գիտենալով թե ումից սովորեցիր։ Ուշադրություն դարձեցիք։ Մարդիկ կան, որոնք կմոլորեցնեն եւ իրենք էլ կմոլորվեն ու ասում սրանք իրանց այս գործի մեջ առաջ կեթան, այսինքն այս չի որ իրանց լսողներ չի լինի, շատերը կսկսեն իրանց լսել, իրանց մոլորությունով մոլորվել։ Բայց դա չի շանակում էլի, որ իրանք իրոք ճիշտ խոսող են, դրա համար շատերն են լսում։ Այդ կապ չունի։ Ասում իրանք առաջ կետան, հաջողություն կունենան դրա մեջ։ Իսկ դու ասում ես Տիմոթեոս, ինչ արա ասում է, խրատը այսպեսին է, բայց դու հաստատ կաց նրանցում, որ սովորեցիր եւ հավատացիր, այսինքն մի փոխի այդ դիվական վարդապետությունների, չարի վարդապետությունների հետ մի հոժարվի, ճշմարտությունը գիտես, բա երկրորդը էսա, իմանալով թե ումից սովորեցիր, էսի պատահական չի ասում։ Այսինքն Պողոսից էր սովորել, դուք գիտեք, Տիմոթեոսը Պողոսի աշակերտն էր, Պողոսը Աստծո մարդ էր։ Աստված ապացույց տվեց Տիմոթեոսին, որ այս մարդը Աստծո մարդ է եւ իր խոսքը ինձանից է, լսի իրան։ Այսինքն շատ կարևոր է այստեղ Տիմոթեոս Պողոսը շեշտում է, շատ կարևոր է ոչ թե միայն
Աստծո խոսք լսել, այլ իմանաս թե այդ Աստծո խոսքը ումից ես լսում։ Կարող է շամանից ես լսում։ Կարող է սատանայի հետ հոժարված մարդուց ես լսում։ Վարդապետություն փոխած, ճշմարտությունը թողածից ես լսում։ Դու ուրս այտենց համարձակ մտնում օրինակ ինտերնետ կամ ստեղ ընդեղ եւ այլ հավաքույթի։ Նախ պետք է իմանաս ումից ես, դրա համար իմանալով ումից լսեցի, ժողովուրդ ջան, էսի կարևոր է։ Չիմացած տեղերը վտանգավոր են։ Դրա համար ենք շատ ժամանակ ասել, գործ չունեք, մի մտեք։ Դու ինչ ես իմանում, միշտ դուռ ես բացում, ներսը ինչ կա։ Անհայտ։ Դրա համար զգուշ եղեք։ Այո, սա էլ շատ վտանգավոր է, որ արդեն քրիստոնյաներին են ներքաշում մի իրավիճակների մեջ, որ հոժարվողները, լսողները ընկնում են չարի ազդեցության տակ, այսինքն նրանց կյանքում չարի դուռն է բացում եւ սկսում են նեղել։ Եվ պատահական չի, այդպիսի եկեղեցիներում սենց վարդապետություններ են ստեղծել, սա դիվական վարդապետություն հիմա որ կասեմ, որ ասում են ամեն մարդու մեջ դև կա։ Դաժե հավատացյալի մեջ, անգամ հավատացյալի մեջ դև կա։ Ասենց են ասում։ Իհարկե մեկնաբանում են այս մոմենտում, բայց սխալ է լրիվ մեկնաբանում, այս մասին ես էլ եմ անգամ խոսացել, որ սենց բան չի, սենց չի։ Հատուկ թեմա խոսացել եմ այստեղից, բայց դա սխալ է, բայց ինչու է այսպես։ Խի է այսպես։ Այո, որովհետև սրանք այդ ազդեցության տակ են, այդ ազդեցությունը նաև բերում է սրան, որ իրանք համաձայնվում են, որ իրանց մեջ դև կա։ Անկամ իրար համար աղոթք են անում, որ իրար միջից դև դուրս գա, քեզ բան դու հավատացյալ մարդ ես։ Քրիստոսի սեփականություն, Քրիստոսի իշխանության ներքո այդ խի պետք է քո մեջ ոնց ասած բաժանում կատարված լինի, կեսը Քրիստոսին, կեսը սատան։ Դες բան գոյություն չունի։ Եվ սրանք ընկնում են չարի ազդեցության տակ եւ հոժարվում են, որ անգամ դև կա իրանց մեջ, հասկանում եք, էլի դիվական վարդապետություններով։ Տեսել ենք մարդիկ, որ մեղանչել են ինչ-որ հարցերում, եւ երբ որ շարունակել են իրանց չարությունները, խրատները չեն լսել, չեն ուղղվել, չեն ապաշխարել, քանիսի վրա տեսել ենք, մեկ էլ իրանք են արդեն գալիս են աղաղակելով, խնդրելով, աղաչելով, որ սկսել ենք արդեն վախերա գալիս, վատ մտքերա գալիս, բաներ ենք տեսնում, այսինքն ուշադրություն դասեք, իրանք սկզբից սկսեցին, ասած իրան մարդկային մարմնավոր բնությունից առաջնորդված գործեր անել։ Դևը չէր խառնված, որ ասես դևից էր, չէ։ Իրանք մարդկային բնություններ, բայց որ չապաշխարեցին, հակառակվեցին, չլսեցին, անարգեցին, շարունակեցին, չարի ոնց որ ասած սկսեցին ավելի լսել, արդեն ոչ թե իր ամենակ մարդկային ցանկություններն էր դրա մեջ խառնված արդեն հաջորդ ընթացքի մեջ, այլ նաև դևերի առաջնորդ, դևի չարի առաջնորդությունը կար, որովհետև սկսեցին նրանց լսել։ Հիմա հակառակ կեցեք սատանային եւ նա ձեզանից ինչ կանի, կփախչի, հավատքով հակառակ կեցեք, որ հերո մնա քեզանից դու պետք է հակառակվես, բայց այն ինչ որ քո մարդկային մարմնավոր բնությունն է քեզ առաջնորդում, ու դու չես ուզում ես լսես նրան ու չես հնազանդում Աստծուն, այդ նույնիսկ կարա օգտվի քո մարդկային բնության ցանկություններից կարա օգտվի սատանան։ Եվ սկսի ինքը առաջարկել, ինքը առաջնորդել։ Եվ մարդը քանի որ այդ վիճակի մեջ է չապաշխարում, արդեն ոչ թե իր բնությունից առաջնորդված է գործերն ան, մարդն չարից առաջնորդված։ Դրա համար էլ սկսում է տեսիլք տեսնել, այսինքն չար տեսիլքներ տեսնել, վախեր գա եւ այլը։ Շատ ենք տեսել, ժողովուրդ ջան, սս բան։ Զգուշ եղեք, եթե մի բան կա, որ մարդը խրատվում է Աստծո մարդկանցից ծառաներից, իր խնդիրների հետ կապված, ապաշխարեք։ Կարող է երկարացնել ու այս առիթը ստեղծես ոնց որ տեսել ենք։ Ամիսներ առաջ մեկը կանչեց հենց սենց բան ունեմ, հավատացյալ մարդ է։ Բայց իր հետ ամիսներով տարով աշխատանք են կատարել, որ ինքը ապաշխարի ու անկեղծ չի ապաշխարում։ Ծածկում, ֆրցնում, հետո որ լսում ես, էլի նորից նույն բաները շարունակում է, վերջը ասամ նրան վախ ու սարս է փանգնում վրան։ Մտքեր է գալիս, ուզում ազատվի, բայց պետք է ապաշխարությունով լինի, դե ժողովուրդ ջան։ Բժշկությունը այդ ճանապարհից լավ արել ոնց որ մարդը իրան վնաս է տվել, իր վրա չարիքն է բերել, ինչպես դրանից ազատ ագրվի բժշկությունը։ Բնականաբար սա է, նորից եմ ասում, պետք է փակվի այդ դուռը չարի առաջ։ Պետք է դուրս վռնդվի չարը, իր իրավունքներից զրկվի եւ փակվի։ Այս ձևով է մարդու խաղաղությունն ու բժշկությունը։ Այսպես։ Դրա համար մարդը նախ պիտի խոստովանի, որ Աստծո առաջին չարություն է արել։ Չարի ծառաներից կամ չարի ծառայություններից է օգտվել, որ Տերը զգուշացրել էր,
որ մեղք կա, որ պղծություն է բերում։ Խոստովանի իր Աստծուն հակառակ գործը, խնդրի Աստված իրան ների, եւ եթե տես բան կա, գուցե նաեւ, ասենց ասած, դիմի եկեղեցում ծառաներ, որոնք Աստված դրել է, որպեսզի նաեւ իշխանություն գործադրեն, իրանց համար աղոտ քարվի, որ ազատագրվեն։ Առանց ապաշխարության չկա ազատագրում։ Համատազդեցությունը կմնա, համել որպես մեղք մարդը, որպես կախարդներին, ասենց ասած, տեղ տված մարդը չի մտնի երկնքի արքայություն։ Չհաշված երկրավոր կյանքում էլ նեղություններ կունենա հենց այդ կարգի։ Ասենց ասած, չարից կհալածվի, վախ, սարսափ, ասենց ասած, տարօրինակություններ, աննորմալություններ, անգամ շրջապատն ու իր ընտանիքը կասեն, «Էս ի՞նչ է պատահ այս մարդուն»։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, որ մենք ապաշխարենք։ Հիշեք, Քրիստոսն եկավ, Աստծո որդին եկավ, որպեսզի սատանայի գործերը քանդի։ Մարդը պիտի դառնա դեպի Քրիստոսը, զղջա, խոստովանի, ներում խնդրի Հիսուսի տիրությունը, որ Հիսուսը Տեր կանգնի, Հիսուսը իրեն մաքրի այդ ազդեցությունից, այդ դռները փակի եւ իր Տեր լինի։ Եթե դեռ Քրիստոսին չի ընդունել, պիտի ինքը լուրջ Քրիստոսին ընդունի։ Ես առնչվել եմ այդպես դեպքի, ձեզ պատմել եմ էլ։ Մի տեղ էի, շատ այնպես դեպքեր եղել։ Մի տեղ մի անգամ տանն էի, եկան ինձ դիմեցին, մեկը ներկայացավ, ասեց, ես զինվորի հայրը չէր, հորողբերն էր, ասում եկել եմ իմ աղբորս երեխուն տենալու, տեսել եմ սարսափելի վիճակի մեջ, վախերի մեջ, գիշերները չեն քնում, այդ սենյակում 6 հոգի էին։ Եվ երբ որ գնացինք պատմեցինք ինչ էին արել, դրել իրանց հետաքրքրությունից պարապ էին էլի մնացել։ Բերեք մի հատ ափսե պտտենք, ասում են հետաքրքիր է այդ։ Պտտել են սարսափի մեջ էին ընկել։ Երբ որ գնացինք խոսացինք, իրանք խոսեցի իրանք բան արեցին, ասենք զղջացին, խոստովանեցին Տիրոջ առաջին, որ ասենք հասկացրեցինք, բացատրեցինք, որ ձեր արածը չարություն է եւ ձեր արածը, ասենց ասած, դիմելա չարին է, այս հայկելա, այս էլ իր ազդեցությունը, բա ինչ եք ուզում։ Մեղրուտողը քաղցր համ կառնի, չէ՞։ Թույն խմողը դառնություն իր սրտը, իր կյանքի մեջ կզգա։ Եվ իրանք հասկանալով խնդրեցին, որ իրանց համար աղոթք անենք, զղջացին, աղոթք արեցինք, ազատագրվեցին, մեզ միլազախպոր էինք։ Հետո, երբ որ հանդիպեցի, ես իրանց խորհուրդ տվի, ասի, Տիրոջը ընտրեք։ Հիմա Աստված ձեզ ազատեց, բայց Տիրոջը ընտրեք։ Խնդրեցիք, Տերը խղճաց ձեզ, հոժարվեցիք ձեր մեղքի հետ, Տերը ներեց ու խղճաց, բայց դուք ընդհանրապես ընտրեք Տիրոջը, որ այս անգրագիտությունից, չիմանալուց կամ էլ թե չէ, մեկ այլ պատճառով էլ այդ բաների մեջ, թակարդների մեջ չընկնեք։ Ուրեմն Աստված մեզ օրհնի։ Մենք աղոթք անենք այս հարցով, խնդրենք Աստված, որպեսզի մեզ, ասենց ասած, այս գիտության համատ օգնություն անի, որ մենք իրոք չընկնենք չարի ձեռը, իսկ ովքեր որ ընկնել են, պետք է խոստովանեն, զղջան խոստովանեն, խնդրեն Տիրոջը, որ Տեր իրենց մաքրի։ Այս է ճանապարհը, աղոթք անենք։